Համաձայն չեն վարվող արտաքին քաղաքականության հետ, համաձայն չեն օրինակ այն հայտարարությունների հետ, որ տարբեր խոսափողներով բարձրաստիճան լսում ենք, թե պատրաստ են Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի ամբողջականությունը տարածքային, այդ թվում Արցախի հանրապետությունը, այդուհանդերձ կոնկրետ հանրային գործընթացներ դեռևս չեն երևում, ինչու՞։ Որովհետև քաղաքական դաշտում գործող ուժերը այս պահի դրությամբ չեն գտնում այն բանաձևը, որով դա կարող են այն։ Տեսեք, ես մի քանի անգամ ասել եմ, երևի թե հիմա ավելի լավ առիթ է դրա մասին խոսել, հնարավոր չի այլևս մեկ այլ գործընթաց անել, որը կգնա տապալման։ Գործընթացը պետք է լինի մեկը և վերջնական։ Մենք հասկացանք, որ որևէ ձևով կանխելու ինչ-որ գործողություններ, ինչպես ասած, թույլ չտանու համար արվող բոլոր պրոցեսները անիմաստ են, եթե իշխանությունը այս մարդը։ Հիմա մենք խնդիրում ենք բոլոր քաղաքական ուժերը հասկանալու, գտնելու այն հատ ձևը, որով պետք է մարդկանց կոնսոլիդացնել փողոցում և այս մարդուն հեռացնել իշխանությունը։ Մենք ունենք այս խնդիրը, և բոլոր քաղաքական ուժերը այլևս դա գիտակցություն, հասկանում են, որ այլևս մի հանրահավաք անելը, չգիտեմ, ավել երթ անելը որևէ օգուտ չի տալի, հակառակը վնասում է։ Այսօր ես ասեմ, կա հնարավոր բոլոր անհրաժեշտ, այսպես ասած, բաղադրիչները փողոցով իշխանապետություն անելու։ Եվ ես կարծում եմ, որ մոտակա ամիսները բավականին կարևոր են լինելու Հայաստանի Հանրապետության ճակատագիրը։ Պարոն Սամսոնյան, ձեր ասացի համատեքստում չեք կարծում, որ անհրաժեշտ է, որպեսզի այս բացնամակին նաև միանա առաջին և երկրորդ նախագահները, և որևէ ակնկալիք ունեք նաև այս երկու ինստիտուտներից։ Ես շատ ուրախ եմ, որ առաջին երկու և ընդհանրապես նախագահների անձերը դառնում են ինստիտուտ, իրականում դա ճիշտ է ու շատ կարևոր։ Անկեղծ ասած, դա իրենց որոշելիք է։ Եթե այստեղ լիներ մեկ ավել ստորագրություն, ես նորից կլինեի այստեղ, այսինքն ինձ համար այդ պատեհությունը իրենց միանալու որոշում են առաջին և երկրորդ նախագահները, և իրենք էլ վստահ են իրենց խողովակներով են փորձում հնարավորինս ազդել գործընթացի վրա, պարզապես երրորդ նախագահի արածը հրապարակային էր, և կարծում եմ, որ եթե առաջին ու երկրորդ նախագահները ևս անեն, լավ կլինի, բայց չգիտեմ, թե դա իրանց որոշելիք է, ինչպես ասեմ։ Պարոն Սամսոնյան, Արցախի Հանրապետության նախագահարանի Չգիտեմ, ես ուզում եմ չմեկնաբանել արդեն,
ասելիք չկա։ Իրեք այդ հարցերը իրենց նոր պետք է տան, այդ բանը իրեք ապացուցել են մի բան 2020 թվականից հետո, այսպես ասած, որևէ հետևություն չի արվել իր կողմից այդ մարդկանցով։ Բայց քանի որ այսօր իրեք լոկալայի մեջ են, հա, եւ մենք էլ այլևս ասացի այն, ինչ որ ուզում էինք, որ իրենք ասեին, ես չեմ ուզում որևէ բան ավելացնեմ այդ մարդուն հետ կապված, իրենք իրենց ինքը իր խղճի առաջ պետք է պատասխանի նախապես։ Վստահեցնում եմ ձեզ, դա ամենադաժան պահն է լինելու, որովհետև կարծում եմ, որ լիքը առիթներ են եղել, որ ճշմարտությունը բաց ասել, եւ այդ առիթները չօգտագործելը չի եղել պայմանավորված բացառապես օբյեկտիվ իրականության մեջ արդա հանգամանք։ Այդ միավորմանը չգիտեմ ինչն է խանգարում, բայց ես ուզում եմ հստակեցնեմ, հա, եթե բոլոր քաղաքական ուժերը ասելով խոսքը չի վերաբերում բացառապես բոլորին, խոսքը իրական ընդդիմադիրների մասին է, այն մարդկանց, որոնք այս կոլաբորացիոնիստական, այս վիշի կառավարության ռեժիմի հետ որևէ պայմանավորվածություն ունեն, բնականաբար խոսքը չի վերաբերվում Արամ Զավենի Սարգսյանին, Արման Բաբաջանյանին ու նմանատիպ մարդկանց, որոնք որ այս իշխանության գրպանային խաղացողներն են։ Թե ինչն է խանգարում, ես չգիտեմ, միգուցե նպատակների շուրջ տարակարծությունն է խանգարում։ Դա երրորդ նախագահ իդեպ սայլը շատ լավ ձևակերպել, բոլորի համար պետք է լինի, ինձ համար սա ուղենիշ է, դրա համար եմ մեջ բերում, բոլորի համար պետք է լինի մեկ օրակարգ, ազատվել նիկոլական իշխանությունից, ոչ թե գալ իշխանության, ոչ թե տարատեսակ այլ բաներ, այլ ազատվել այս կապիտուլյացիոն իշխանությունից։ Ես թվում է, երբ որ բոլորի օրակարգերը կլինի նույնը, այս նպատակի շուրջ։ Միավորումը տեխնիկայի հարց է, որտեղ բոլորն էլ ունեն նպատակ իրականացնելու այս երկրում այն փոփոխությունը, որը որ այս հենց իրավիճակների առաջ մեզ չի տանգացնել։